Մինչ շատերը ոգևորված են արևմտյան մայրաքաղաքներից հնչող ականջահաճո հայտարարություններով, ես Հայաստանի համար նոր ծուղակներ եմ տեսնում, մանավանդ որ երկրին այս պահին չունի իրական դաշնակիցներ։ Իհարկե գիտակցում եմ, որ ռեալիստական միտքն այս պահին ճգնաժամ է ապրում, տարբեր կալիբրի պոպուլիստները դարձել են մեր օրյա հերոսներ, բայց ես չեմ դադարի ասել այն, ինչը համարում եմ ռեալ պոլիտիկ։ Սկզբունքորեն պետք է դուրս գանք փրկիչներ գտնելու կոմպլեքսից, դա երեք Ռուսաստանն էր, այսօր Արևմուտքը, ու սովորենք կարդալ տեքստերը խորությամբ, գիտակցելով, որ աշխարհաքաղաքական ցանկացած կենտրոն հետապնդում է իր շահերը, որոնց հետ կարող ենք ունենալ հատման և հակադրության կետեր։ Հիմա ծուղակների մասին։ Մի քանի օր առաջ Եվրամիության անանուն աղբյուրն ազատությանն ասել էր, որ դեկտեմբերին Բրյուսելում հնարավոր է Միշել Փաշինյան-Ալիև եռակողմ հանդիպում, ու հատուկ նշել էր, թե դրա ընթացքում քննարկվելու է նաև Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող տրանսպորտային հաղորդակցության հարցը։ Այս արտահոսքը մի քանի միֆեր հերքեց։ Առաջինն այն է, թե իբրև Ալիևը վախենում կամ խուսափում է Բրյուսելյան հարթակից, չկա նման բան, բացարձակապես։ Ու այս փաստարկը ծիծաղել է թվում հատկապես այն պատճառով, որ հենց Բրյուսելյան գործընթացում է Ալիևը ստացել Արցախը կլանելու հնարավորություն, անկախ այն հանգամանքից, որ այդ հարցում Ալիևին աջակցել է նաև ռուսների մեղմ ասած անգործությունը։ Եվ այսպես Ալիևը Բրյուսելից կամ Վաշինգտոնից ոչ թե փախչում է, այլ ամեն ինչ անում է, որպեսզի այնտեղ գնա իր օրակարգով, դա համարելով նախապայման, իսկ մինչ այդ Բաքուն խրոխտ մերժում է արևմտյան հարթակները, նաև Վաշինգտոնյանը։ Եվրամիության արտահոսքն անողակեորեն հաստատում է այս վարկածը, ու թերևս Երևանին համոզելու համատեքստում պետք է դիտարկել Բորելի ականջահաճո հայտարարությունները։ Եթե ազատության լուրն արժան հավատ է, ստացվում է Փաշինյանը դեկտեմբերին գուցե Բրյուսել գնա այն օրակարգով, ինչի պատճառով հրաժարվել է մեկնել Մոսկվա։ Ցանկացած միջանցք պետք է ստեղծվի միայն Հայաստանի համաձայնությամբ։ Երեք կոնգրեսի լսումներում ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնական Ջեյմս Օ'Բրայենը։ Ձևակերպումը խիստ ուշագրավ է։ Ամերիկացի դիվանագետ ինքնին չի բացառում միջանցքի ստեղծումը, ինչն արդեն մասնակիորեն նշանակում է ընդունել Բաքվի օրակարգը։ Այլ ընդհանրապես արձանագրում է, որ դա անթույլատրելի է բացել պատերազմի միջոցով ու շեշտը դնում է Հայաստանին համոզելու վրա։ Այս առիթով մի քանի անգամ հայտնել եմ իմ կարծիքը։ Գերտերությունների վեճի առարկան ամենևին էլ չի եղել Լեռնային Ղարաբաղը կամ նրա ժողովրդի ճակատագիրը, Հայաստանի ինքնիշխանությունը կամ Ադրբեջանի մաքսիմալիզմը։ Նրանք դաժան պայքարի մեջ են խաղաղության մոդերատորության, ինչը ենթադրում է տարածաշրջանային գերիշխանություն և կոմունիկացիաների վերահսկողության հարցերում։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը ենթադրում էր Ադրբեջանի և Նախիջևանի տրանսպորտային հաղորդակցություն ռուսական վերահսկողությամբ, որտեղ այդ փուլում Ռուսաստանն էր տարածաշրջանի անվտանգության հիմնական սպոնսորը, ու այդ հավակնություններից չի հրաժարվել մինչև այս պահը, թեև ուկրաինական պատերազմն ազդել է նրա ազդեցության ու հեղինակության վրա։ Խորապես համոզված եմ, որ միջանցքից ցածր ճանապարից ավելի կարգավորումով այս հաղորդակցությունը ցանկացած պարագայում ունենալու է արտաքին վերահսկողության ինչ-որ մեխանիզմ, նայած այն հանգամանքից, թե ով է լինելու հարավային Կովկասը նայողը։ Ըստ այդմ անկեղծ չեմ Փաշինյանի ինքնիշխանականության հայտարարությունները։ Նա ընդամենը պայքարում է հնարավոր ռուսական վերահսկողության դեմ, ամենևին էլ դեմ չլինելով վերահսկողության միջազգային այլ մեխանիզմների։ Իհարկե այս խաղը Փաշինյանը ինչպես միշտ վարում է առանց հաշվարկների, ինչի հետևանքը կարող են լինել Հայաստանի տարածքային կորուստներն ու պետականության ճգնաժամը։ Հայաստանը պատերազմում պարտված կողմ է ու պարտության վերախաղարկելու ռեսուրսներ գրեթե չունի։ Մենք արդեն անվերադարձ կորցրել ենք Արցախը, բայց կարող ենք խույս տալ նոր ծուղակներից։ Բայց դրա համար պետք է հրաժարվել արկածախնդրությունից, ուկրաինական կամ վրացական սենարները կրկնելու գայթակղությունից։
Հայաստանը պարտավոր է իրապես դիվերսիֆիկացնել իր արտաքին քաղաքականությունը, համատանգային համակարգը ճամբարափոխության փոխարեն։ Համաշխարհային տուրբուլենտության պայմաններում ճամբարափոխությունն առհասարակ արկածախնդրություն է, որը Հայաստանը կարող է կանգնեցնել Ալեքսանդրապոլ 2-ի առջև։ Եվ վերջապես աշխարհը գնում է ռեգիոնալացման, ու պետք է գիտակցել, որ Հայաստանի պետության գոյությունը եւ ամենտանգությունը մեծապես պայմանավորված են հայ-ռուսական եւ հայ-թուրքական հարաբերությունների որակից։ Իսկ Հայաստանը շարունակում է հետևողականորեն մերժել ռուսական հարթակները։ Երեք խորհրդարանական հարցու-պատասխանի ժամանակ թեմային անդրադարձել է Նիկոլ Փաշինյանը եւ խոսել է ինչու չի մեկնում մինուս մասնակցելու ՀԱՊԿ գագաթաժողովի։ Լսենք մեկ հատված վարչապետի ելույթից։ Ես կնախընտրեի ասել, որ մենք ոչ թե հրաժարվել ենք, մենք որոշում ենք կայացրել կոնկրետ այդ միջոցառումներին ներկա չգտնվել տարբեր պատճառներով։ Հիմա հայոց լեզվին քաջածանոտ որևէ մեկը թող բացատրի, որն է տարբերությունը նիստին ներկա չգտնվելու եւ նիստին մասնակցելուց հրաժարվելու միջև, եթե երկուսի մոտիվացիան ու արդյունքը նույնն է։ Հենց ման կրուտիտային հիմքով էլ արտաքին քաղաքականություն է կառուցվում։ Իմ այս անդրադարձը որևէ առնչություն չունի արտաքին քաղաքական համակրությունների կամ հակակրանքի հետ, որտեւ սկզբունքորեն մերժում եմ մետությունը կամ հակամետությունը։ Ես ռեալիստական դիրքերից շարադրում եմ իմ մտածումները։